Սրտաշունչ եղանակը չի պատրաստվում նահանջել։ Հունվարի 9-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ, իսկ առանձին վայրերում կլինի անպամածություն և մառախուղ։ Քամին հյուսիսարևելյանը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանն առանձնապես չի փոխվի։ Տեղեկանանք հունվարի 9-ին ինչ ջերմաստիճան է սպասվում մարզերում և այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 12-ից 17 աստիճանցուրտ, ցերեկը 0-ից 5։ Կոտայքի լեռներում գիշերը 10-ից 15 աստիճանցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից մինչև 3 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 10-ից 12 աստիճանցուրտ, ցերեկը 6-ից 9։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 8-ից 13 աստիճանցուրտ, ցերեկը տաք է առավելագույնը 5 աստիճանով։ Լոռիում գիշերը կլինի 5-ից 9 աստիճանցուրտ, ցերեկը տաք է 10-ից 15 աստիճանով։ Տավուշում գիշերը սպասվում է 2-ից 7 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին տաք է 12-ից 17 աստիճանով։ Արագածոտնի լեռներում գիշերը կլինի 9-ից 14 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին տաք է առավելագույնը 2 աստիճանով։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 10-ից 12 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին 6-ից 9։ Արարատում գիշերը 8-ից 10 աստիճանցուրտ, ցերեկը 5-ից 8։ Արմավիրում գիշերը նույնպես սպասվում է 8-ից 10 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին 5-ից 8։ Վայոց ձորի լեռներում գիշերը կլինի 8-ից 12 աստիճանցուրտ, ցերեկը տաք է առավելագույնը 4 աստիճանով։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը սպասվում է 8-ից 10 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին 5-ից 8։ Սյունիքի հովիտներում գիշերը կլինի 4-ից 7 աստիճանցուրտ, ցերեկը տաք է 10-ից 15 աստիճանով։ Սյունիքի նախալեռներում գիշերային ժամերին սպասվում է 3-ից 8 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին 7-ից 12 աստիճան տաքություն։ Արցախում օրը արևային է, գիշերը սպասվում է 0-ից 5 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին 10-ից 15 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում հունվարի 9-ին կդիտվի 8:14, մարյամուտը 17:46 րոպեին, ցերեկվա տևողությունը 9:32։ Մայրաքաղաքում սպասվում է անպամածություն և մառախուղ, հնարավոր է նաև թույլ ձյուն։ Գիշերը կլինի 8-ից 10 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին 6-ից 8։ Արևածագը Երևանում հունվարի 9-ին կդիտվի 8:24, մարյամուտը 17:54 րոպեին, ցերեկվա տևողությունը 9:30։ Այնը տեղեկացնում է, որ Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ճանապարհները փակ են։ Կոտայքի մարզի Աբովյան քաղաքում Նորգեղի, Բուժական և Թեղենի գյուղերում մառախուղ է։ Լարսի ճանապարհը բաց է բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Երթևեկելը պարտադիր է ձմեռային անվադողերով։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն է, մաղթում եմ խաղաղ գիշեր։